Ողջույն, այսօր պատրաստելու եմ բազուկի ճավը ձվով տապակված։ Դրա համար վերցրել եմ 2 կապ բազուկի ճավ, լավ հոսող ջրով լվացել եմ և թողել եմ քամվի։ Վերցրել եմ 3 ձու և համեմունքներից աղ, սխտորի փոշի և սև և կարմիր աղացած պղպեղներ։ Բազուկի ճավերը կկտրատեմ, ահա այս չափերով, և կլցնեմ խորը ափսեի մեջ։ Այնուհետև ձուն կկոտրեմ ափսեի մեջ և կխարեմ։ Կավելացնեմ համեմունքների մի մասը։ Մյուս մասը կլցնեմ արդեն ճավերի վրա։ Տապակի մեջ կլցնեմ 1 սուրճի բաժակի չափով ջուր և կտրատված ճավերը կլցնեմ մեջը։ Կափարիչը կփակեմ և կթողնեմ մի փոքր եփվի և փափկի։ Ընթացքում կավելացնեմ համեմունքների մյուս մասը։ Կխառնեմ և երբ ջուրը մի փոքր գոլորշիանա, կավելացնեմ բուսական յուղ և մի փոքր կարակ։ Կարակը հալչելուց հետո կավելացնեմ հարած հավկիթները։ Կափարիչը կփակեմ և կթողնեմ մի փոքր եփվի։ Կխառնեմ և ձվով տապակված բազուկի ճավը պատրաստ է։ Շատ համեղ ուտեստ է, այն կարելի է ուտել մածունով, թթվասերով, ինչպես նաև սխտոր մածունով։ Փորձեք, կարծում եմ կհավանեք։